Պրծեք։ Էդ մի արա, հանի վրից։ Եկեք, եկեք։ Տնկած թողան։ Առաջացեք ժողովուրդ, խիտ, խիտ փակեք ճանապարհը։ Խիտ, խիտ փակեք։ Էս երկու ավտոն թողեք, ժողովուրդ ջան, էլի թողեք։ Ինչքան խիտ լինենք, այնքան ավելի լավ։ Խնդրում եմ առաջացեք։ Առաջացեք, առաջացեք։ Առաջ եկեք, ժողովուրդ։ Որ դու միանում ա, միանում ա, ով է կյամա միանա մչեստեղ եւ պատրաստապայքար է մչևերջ, թող ով էլ չեք, վեշ նղնալի պենկավեջ վեշ շպեն, բարի ճանապարհ։ Եկիկ մուտիկացիկ, է մայթը իրականաց մարդ չինի, ով է ուզում ա մնա, մնա, ով է ուզում չի քինա։ Ճանապարհը չէ։ Ինչքան ժամանակ եք փակվել այդ ճանապարհը։ Այնքան ժամանակ մինչև ստանանք պատասխան առ այն, որ ներկայանալու է պաշտոնատար անձ եւ մեր հարցերին տալու պատասխանները։ Եթե այդպես է, եթե ասում են գրավոր դիմեք, գրավոր դիմեք, գրավոր դիմեք, այսինքն մեր Արաբկիրից հասել ենք մինչև այստեղ քայլերթով, որպեսզի գրավոր ինչ որ մեզ պարզաբանեն, որ գրավոր հարցում կատարեք, մենք էլ Իսկ մինչ այս գրավոր դիմել եք որևէ հարց։ Բազմիցս, բազմիցս։ Ոչ։ Ես մինչև իմ դեմ հաղորդում ներկայացնելը գրավոր դիմում եմ հասցեագրել ներքին գործերի նախարարությանը եւ խնդրել պարզաբանել ինչու են քաղաքացիներին կանչում եւ ստիպում հաղորդում ներկայացնել իմ դեմ։ Որևէ մեկը չի փիշու, որևէ մեկը որևէ պատասխան չի տվել, ասեմ ավելին, առանց այդ բացատրության պահանջ հասցեագրելու միանգամից նյութերը ուղարկել են քննչական կոմիտե քրեական վարույթ նախաձեռնելու խնդրանքով։